Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ։ Այս հաղորդման ընթացքում անդրադառնալու եմ փետրվարի առաջին կեսի կանխատեսումներին։ Եվ այսպիսով հենց փետրվարի 1-ին տեղի ունենալու նորալուսին, դա 9:45 րոպեի այդ շրջակայքում մոտ 12-20 աստիճան ջրհոսում։ Իսկ եթե շատերը գիտեն նորալուսին ինչ է նշանակում, արևի եւ լուսնի միացումը, այդ դիրքավորումը։ Եվ ահա վերջապես այս ծանր, հոգնեցուցիչ, միապաղաղ հունվարից հետո մենք կարող ենք արդեն սկսել նոր ծրագրերի սկիզբը, ընթացք տանք մեր ապագա ծրագրերի։ Եվ ահա ջրհոսի կենդանակերպը, ինչպես գիտեք, համախոհներն են, մարդկային խմբերն են, կուսակցություններն են, մեր ընկերներն են, այն ընկերները, որոնց հետ կիսում ենք մեր նախասիրությունները։ Նորալուսինը ունի մի քիչ լարված ֆոն, քառակուսի դիրքավորում, Ուրանի հետ ցուլի կենդանակերպում, այս ամիս նոր հնարավորությունների ամիս է, բայց հենց ամսի 1-ի մոտակայքում ծնվածների մոտ դրանք ֆիքսված տարերքներն են, ֆիքսված նշաններն են, ջրհոս, ցուլ, առյուծ եւ կարիճ, այդ ժամանակահատվածի ծնվածների մոտ մի քիչ խնդիրներ կլինեն։ Խնդիրները կարող են կապված լինել ֆինանսական դաշտի հետ, ոլորտների հետ, այլ նյութական արժեքների հետ։ Առյուծը ինքնաարտահայտման, իրենց եսը դրսևորելու եւ նաեւ այնտեղ կարիճի կենդանակերպն է նաեւ ակտիվ լինելու, կարիճի կենդանակերպը ֆինանսաբանկային այդ գործերն են, հանրային գումարներն են, այդ ժամանակահատվածում ծնվածների մոտ մի քիչ խնդիրներ կարող են լինել, բայց առհասարակ փետրվարից հետո նամանավանդ որ ամսի 29-ին հենց Վերնիերան սիրումը որակը արդեն ուղիղ ընթացքով է շարժվելու եւ նաեւ այդ օրը հենց լուսինն է գտնվելու այծեղ ջուրի կենդանակերպում, կամաց մեր սիրային գործերը, ինչպես գիտեք, Վեներան դա էսթետիկան է, նաեւ ֆինանսական հնարավորություններն են, այո, նոր հնարավորություններ են սկսվում, նամանավանդ հողի տարերքի, նաեւ ջրի տարերքի ազդեցության տակ ծնվածների համար, բայց առավելապես բարենպաստ է այծեղ ջուրի, ցուլի եւ բույսի ազդեցության տակ ծնվածների համար, նամանավանդ այծեղ ջուրները եւ բույսերը։ Եվ ահա ամսի 4-ին արդեն Մարսը կգտնվի այծեղ ջուրի կենդանակերպում եւ հրաշալի սեքսիլ դիրքավորում, բարենպաստ դիրքավորում, սեքսիլ դիրքավորման սկզբունքները դա հմտությունների ձեռքբերումն է, այո, այն հմտությունները, որոնք դուք ձեռք եք բերել, այն փորձերը, որոնք արդեն սկսել են աշխատել, այո, ձեր մոտ հնարավոր է, որ դրական արդյունքների վերածվեն։ Եվ հենց ամսի 4-ին Մարս Յուպիտեր սեքսիլ է եւ հետագայում արդեն ես տեսնում եմ նաեւ Մարսի տրին դիրքավորումը այդ տրիգոնը արդեն ինքը ավելի մեծ հնարավորություններ է տալիս, հնարավորություն կտա այդ հողի տարեքի ազդեցության տակ ծնվածներին ուղղակի ունենալ հաջողություններ, անսպասելի ֆինանսական հաջողություններ եւ ընդհանրապես այս փետրվար, մարտ, ապրիլ, մայիս ամիսներին ուղղակի հրաշալի դիրքավորումներ կան, հաղորդման ժամանակ կանդրադառնամ, որտեղ շատ հայրենակիցներ գրում են, որոնք ցանկանում են գնել բնակարաններ, ունենալ երեխաներ, այո, սկսում ենք փետրվարի 4-ից առաջ գնալ, անսպասելի հաջողությունները դրանք ուղղակի այսպես կընձեռվեն հողի տարերքի ազդեցության տակ ծնվածներին, ամսի 4-ից առավելապես երկրորդ տասնամյակի ծնվածներին։ Դե կրկին նշեցի, որ այնտեղ կա մի փոքր խնդիրներ, բայց դրանք լուծելի են ցուլերի համար եւ բացարձակ բարենպաստ է եւ բացարձակ որոշակի նշեցի, որ հենց ամսի
մեկի կողմերը ծնվածների փետրվար, մայիս, օգոստոս եւ նոյեմբեր դրանք մի քիչ խնդիրներ կունենան, զգուշ եղեք ֆինանսական օպերացիաներ իրականացնելիս, գործարքներ իրականացնելիս, եթե դուք սխալվեք, ապա այդ սխալը կարող է եւ 1 ամիս եւ մի ամբողջ շրջափուլ մի քանի ամիս դրանք կարող են ձեր վրա ազդել։ Հարգելի հայրենակիցներ, հետաքրքիր ասպեկտ եմ տեսնում, ահա, Մարս մոլորակը հունվարի 24-ից արդեն մտնում է այծեղ ջուրի կենդանակերպ, արդեն հունվարի 29-ից Վեներան է դուրս գալիս, ամբիցիաները մանավանդ հողի տարեքի ազդեցության տակ ծնվածների մոտ ամբիցիաները այսպես կբարձրանան, այո, կարող եք ձեր սոցիալական դիրքը ապահովել, այո, կարող եք վերջապես սիրահարվել եւ փետրվարի 4-ին է Մերկուրին, որ սկսի ջրհոսի կենդանակերպում ուղիղ շարժվեք տեղներից, այդ նաև դուք հարգելի հողի տարեքի ազդեցության տակ ծնված եւ նրանք, ովքեր ցանկանում են իրենց անձնական կյանքը դրսևորել, կայուն կապերի ստեղծման ժամանակահատվածն է։ Մարսը այծեղ ջուրի կենդանակերպում առավելապես զգույշ է։ Դուք գիտեք, որ Մարսը խոյի կենդանակերպի ղեկավարն է, նա անզգույշ քայլեր կարող է անել, ճիշտ է, այստեղ ամբիցիոզ է Մարսը, հա, ամբիցիաները մի քիչ ավելի շատ են, բայց միևնույն է, նա այդ դրական դիրքավորումների ներքո ուղղակի չի կարող ճանապարհից շեղվել եւ ինչն է հետաքրքիր, որ երբ որ Վեներան ուղղվի, արդեն լուսինը ամսի 29-ից ինքը այն կգտնվի այծեղ ջուրի կենդանակերպում եւ սկիզբ կդրվի, այսպես ասած, անձնական կյանքը կարգավորելու այդ գեղեցիկ գործընթացի։ Ես բացեմ քարտեզը կրկին դիտարկեմ, որպեսզի չսխալվեմ։ Ահա, լուսինը այծեղ ջուրի կենդանակերպում ամսի 29-ին Մարս մոլորակի հետ միացում, սկսում է Մարս, Յուպիտեր արդեն աճող սեքստիլը, նաև ամսի 29-ը 30-ի արդեն Վեներայի հետ միացում եւ կրկին նշեմ, որ այդ 29-ից սկսած հունվարի մինչև փետրվարի 16-ը, այո, փետրվարի 16-ին տեղի կունենա Մարս-Վեներա միացումը, այդ ժամանակահատվածը ուղղակի կայուն կապեր ստեղծելու ժամանակահատվածն է եւ մոտավորապես այդ երկրորդ տասնօրյակի առավելապես այդ երկրորդ տասնօրյակի ծնվածները ջրի եւ հողի տարեքի ազդեցության տակ ծնվածները նրանք կարող են զգալ այդ սիրո բույրը եւ սեռական ակտիվություն եւ հնարավոր է գտնել ձեր սիրելիին, քանի որ այստեղ նաեւ Յուպիտերն է խառնված ձկների կենդանակերպում, այո, Յուպիտեր, Նեպտուն, այն մեկին կարող է գտնել, որին շատ վաղուց փնտրում էիք։ Եվ նաև նրանք, ովքեր ծնվել են փետրվարի 1-ից 15-ը, մայիսի, օգոստոսի, նոյեմբերի 1-ից 15-ի ծնվածները, նրանց մոտ էլ ուղղակի արեգակով կլինի այդ հնարավորությունները, այս գեղեցիկ տրանզիտ ուղղակի օգտագործեք, ինչպես կարող եք ձեր ֆինանսական վիճակը բարելավեք, ովքեր չունեն աշխատանք, ուղղակի ակտիվ սկսեք, բայց ամսի 4-ից հետո արդեն այնպես արեք, որ հարցազրույցներին մասնակցեք փետրվարի 4-ից հետո եւ նրանք, ովքեր արդեն ցանկանում են գնել բնակարան, այո, փետրվարի 4-ից հետո անշարժ կարող եք գնել, կարող եք պետական կառավարման մարմիններին ձեր դիմումները հղել, այնտեղ կադաստրի հետ կապված հարցերը, այլ ֆինանսական հարցերը, հենց այդ ժամանակահատվածում, ճիշտ է առավելապես այդ կենդանակերպերում է տեղի ունենում այդ դրական դիրքավորումները, բայց կան մարդիկ, որոնք ունեն մոլորակային դիրքավորում, լուսինը, այնտեղ Մարսը, Սատուրն, Յուպիտեր, այդ բոլոր դիրքավորումներ ունեցողները հողի տարերքում նրանք ուղղակի կունենան հնարավորություններ։ Եվ հետաքրքիր հաշվարկների ընթացքում հանդիպել եմ պարբերաբար ցանկանում եմ նշել, բայց մոռանում էի, այսպես օրինակ, մոտ 99 թվականի ծնվածները, 1999 թվականի ծնվածները, առավելապես գարնա եւ ամառվա սկզբի ծնվածները, իրենց մոտ նկատելի է Սատուրն եւ Ուրան մոլորակների քառակուսի դիրքավորումը, ահա, ես
ես կրկին դիտարկեմ համարյա ողջ տարին Սատուրն Ուրան այդ քառակուսի դիրքավորումը ուղղակի այդ ժամանակ Ուրանը եղել է ջրհոսի կենդանակերպում, Սատուրնը ցուլի կենդանակերպում, տարվա ընթացքում Սատուրնը առաջ եւ ետ է գնում եւ ինչ հետաքրքիր այսպիսի համեմատություն եմ կատարել, նրանք ովքեր ունեն Սատուրն Ուրան այդ քառակուսին, այժմ իրենց մոտ անցումային փուլ է, որովհետև արդեն դիրքերը փոխվել են, Ուրանը ջրհոսի կենդանակերպից անցել է ցուլի կենդանակերպ եւ Սատուրնը համարյա մի ողջ բծույթ 20 քանի տարի արդեն անցել է, բայց ինքը եկել է ու կանգնել է ջրհոսում։ Փաստորեն այս պահին Սատուրնը գտնվում է ջրհոսի կենդանակերպում, Ուրանը ցուլի կենդանակերպում, քառակուսիների դիրքերը փոխվել են, բայց այդ ուղիղ քառակուսի դիրքավորումը ուղղակի խանգարում է ֆիքսված նշաններին, առավելապես ջրհոսի, ցուլի, առյուծի եւ կարիճի տակ ծնվածներին։ Այդ տարվա ծնվածները այս տարի մի քիչ կունենան խնդիրներ ֆինանսական դաշտում, իրենց ապագա պլաններում, ինքնաարտահայտման, այնտեղ երբեմն կրիտիկական վիճակներ, հնարավոր է պարտքեր ունենան, բայց իմացեք, որ ժամանակավոր է, շուտով այս մոտակա ամիսներին արդեն Սատուրն Ուրան քառակուսի դիրքավորումը արդեն նվազում է, նվազող քառակուսի դիրքավորում է լինելու եւ դուք արդեն ամառը անցնի կամաց կարող եք շունչ քաշել, որտեղ արդեն օգոստոս ամսին Սատուրնը համարյա հատում է 20 աստիճանի մոտակայքը։ Նայեմ, որպեսզի չսխալվեմ, քանի որ բանավոր եմ խոսում հիմնականում։ Այսպես, այո, այդպես է, հատում է, արդեն անցնում է Սատուրնը մինչև տարվա վերջ 20 աստիճանի շրջակայքում է լինելու, իսկ Ուրանը 15, հարգելի հետևորդներ, ովքեր ունեն այդ տարիքային խմբում ծնված զավակներ կամ իրենք հենց գտնվում են այդ տարիքային խմբում, ձեր ֆինանսական այդ դժվարությունները, ձեր ապագայի հետ կապված այդ ծրագրերի այդ խաթարումները, խոչընդոտները շուտով կվերանան, համբերատար եղեք, Սատուրնը ցանկանում է տալիս է համբերատարություն, ուղղակի պետք է զգուշ լինեք եւ համբերատար։ Եվ անցնելով առաջ նաեւ դիտարկում եմ Մերկուրի դիրքավորումները, մենք քանի որ այդ ջրի կենդանակերպը մեր Հայաստանի քարտեզում կարևորագույն այդ 4-րդ տան մոտակայքն է եւ արդեն մոտ 1-2 տարի համարյա Պլուտոնը մոտենում է այդ 4-րդ տանը եւ դուք գիտեք անկյունային տները շատ կարեւոր են աստղաբանության մեջ, այսպիսի մի հետաքրքիր իրավիճակ եմ ցանկանում ներկայացնել, ուրեմն այն պայմանավորվածություններ սահմանային այդ մեր սահմանների մասին, որոնք մեր ղեկավարությունը, նաեւ միջազգային այդ գործընկերները, գերտերությունները նաեւ այդ ամսի 28-ին ինչ որ խոսել են, իրենք ինչ որ պայմանավորվել են, հաջորդ անգամ, արդեն դրա մասին կրկին նորից կանդրադառնամ փետրվարի 12-ին, այդ փետրվարի 12-ին հնարավոր են թեթև սահմանային լարումներ եւ եթե դժգոհ լինեն մեր հակառակորդ կողմը եւ մի անբարենպաստ դիրքավորում, դա փետրվարի 28-ն է, Մարս Պլուտոն Վեներա մոլորակների միավորումը այդ վերջին հատվածում եւ հույս ունենանք, որ լուրջ բախումներ չեն լինի, քանի որ Մարսը Պլուտոնը դրանք գիտեք երկուսն էլ ռազմական մոլորակներն են եւ իրենք կարող են հույս ունենանք, որ Վեներան մի քիչ կարող է շտկել այդ իրավիճակը եւ թույլ չի տա մեր այդ սահմանային բախումները։ Դա շատ վաղուց գիտեի, ես միշտ ասում եմ, որ գառնանկող լարումներ են սպասում, դիտարկելով քարտեզը, բայց այդ լարումները կլինեն դեկտեմբերի 28-ի 2021 թվականի դեկտեմբերի 28-ի պայմանավորվածությունների արդյունքում, եթե կողմերը իհարկե դժգոհ լինեն։ Այո, հենց 28
Եթե մենք դիտարկում ենք լուսնի դիրքը, այդ փետրվարի 27-ից լուսինը միավորում դիրքավորում Վեներա, Մարս, Պլուտոն, այդ ժամանակահատվածում ուղղակի նոր բիզնես պրոյեկտներ սկսելու համար, այդ ժամանակահատված ահա դիտարկում եմ ես քարտեզը, սեքսիլ դիրքավորում, դրական դիրքավորում Նեպտունի հետ, բայց մեր սահմանների հետ կապված այդ օրը ուղղակի մի քիչ ուրախ եմ, մի քիչ հանգիստ եմ, որ ընդհանուր դիրքավորումը դրական է, հա, ամսի 27-ին, ամեն անգամ երբ որ լուսինը այդ առանցքային դիրքերում է կանգնում, մի խնդիր լինում է, բայց փետրվարի 27-ին այ մեր ղեկավարությունը եթե կարողանա, եթե լինեն բանակցություններ, ապա հնարավոր է, որ այդ բանակցությունները հօգուտ մեր երկրի շահերին տեղի ունենա։ Եվ փետրվարի 27-ին տեղի է ունենում Վեներա, Մարս, այդ միավորումը, այդ ծեղջուրի կենդանակերպում, դրանից 2 օր հետո Մարսը կմիանա Պլուտոնին եւ այդ հույս ունենանք, որ լարումներ ուղղակի չեն լինելու։ Չեմ ուզում հույսս կորցնեմ, բայց ինքը կարևոր ժամանակահատված է եւ ահա դիտարկելով մարտի 6-ը լուսինը կրկին մարտի 6, մարտի 5-ի երեկոյան ժամերը, մարտի 6 այդ կեսգիշերյանց լուսինը խոյի վերջին աստիճանում լարումներ է կրկին ստեղծում Պլուտոնի հետ, բայց այս անգամ Մարսը ուղղակի անցել է ջրհոսի կենդանակերպ։ Այդ լարված օրերից հենց փետրվարի 6 լուսինը խոյի կենդանակերպում արդեն լարված է։ Հույս ունենանք, որ այդ վերջին լարումները մեր վրա չեն ազդի, այս անգամ կարող ենք շրջանցել մեր այդ լարված օրերը։ Հարգելի հայրենակիցներ, մինչև փետրվարի կեսերի կանխատեսումները առավելապես ակտուալ են, մյուս հաղորդման շրջանակներում արդեն կանդրադառնամ փետրվարի երկրորդ կեսերի կանխատեսումներին, բայց չէի կարող չասել այդ ամսվա վերջի լարումների մասին։ Ինձ բազմաթիվ գրում են երեխա ունենալու ժամկետների մասին, նոր բնակարան ձեռք բերելու մասին։ Այսպիսի հետաքրքիր արդեն դուրս եմ գրել որոշակի ժամկետներ։ Ամուսնության համար հարմար է նշել եմ փետրվարի 9 եւ 12, այնտեղ լուսնային օրերի մեջ խնդիր կար 9-ի հետ կապված։ Այդ դիտարկելով քարտեզը, եթե փետրվարի 9-ին առավոտյան ժամերին գրանցեք ձեր ամուսնությունը, ահա լուսինը կլինի վերջին ցուլի կենդանակերպի վերջին աստիճանների վրա եւ նա դրական հարաբերություններ կունենա Պլուտոնի եւ Մերկուրու հետ։ Ուղղակի լուսնային օրով ցանկալի է շուտ գրանցեք, որպեսզի հետո արդեն ուղիղ լուսնի 9-րդ օրը չլինի, բայց ընդհանուր առմամբ այն դրական օրերից մեկն է եւ եթե բանկային գործեր ունեք անելու լուսինը ցուլի կենդանակերպում արխիվաճառքի համարելը այն բարենպաստ ֆինանսական նվերներ կարող է գնել, այլ կենցաղային տեխնիկա կարող է գնել պետական կառավարման մարմինների հետ, ղեկավարների հետ, պաշտոնյաների հետ, գործատուների հետ դրական այդ ձեր աշխատավարձի չափը բարձրացնելու համար, իսկ ամուսնական եւ եթե ցանկանում եք գրանցել ձեր ամուսնությունը ամսի 9 դրական օրերից մեկը, ամսի 12-ին ուղղակի լուսինը գտնվում է խեցգետնի կենդանակերպում, ահա այն ունի դրական հարաբերություններ Յուպիտերի հետ, ցավոք այդ էլ նաև լուսնային 12-րդ օրն է, ուղղակի օրը շաբաթ օր է, բայց եթե ցանկանում եք կնունկ, ծնունդ, քանի որ Յուպիտերի հետ դրական դիրքավորումներ են, ցանկանում եք այդ միջոցառումները կազմակերպել, ինքը նաև ամուսնության հետ կապված հարսանիք, նշանադրություն, միանշանակ փետրվարի 12-ը լավագույն օրերից մեկն է։ Այդ օրերը լավագույն օրերից մեկն է նաև բեղմնավորման համար, բայց այդ օրերին, այդ երկու օրերին ուղղակի ծնված երեխաները կլինեն աղջիկներ, որտեղ լուսինը գտնվում է իգական նշանում։ Նաև բնակարան ձեռք բերելու համար, ահա դիտարկել եմ մարտի 11-ը, մարտի 12-ը լուսինը խեցգետնի կենդանակերպում,
13 առավոտյան ժամեր, արդեն երեկոյան ժամերին անբարենպաստ դիրքավորումներ կան։ Մայիսի 6-ը լուսինը խեցգետնի կենդանակերպում, արտերկրում ապրող մեր հայրենակիցներն են նշում, ցանկանում են վերադառնալ, գնումներ կատարել, եթե ցանկանում եք այդ ժամանակահատվածում, այդ մարտին, այդ ժամանակահատվածում լուսինը խեցգետնի կենդանակերպում է գտնվելու։ Այսպես օրինակ, եթե դիտարկում եք լուսինը ցուլի կենդանակերպում, նաև մարտի 7-ը, 8-ը, այլ գնումների համար է շատ հարմար, եթե ցանկանում եք անշարժ գույք ձեռք բերել, նաև մայիսի 1-ը, 2-ը եւ մայիսի 1-ին նորալուսին է տեղի ունենալու, նորալուսնից հետո մայիսի 1-ին երեկոյան ժամերը արդեն եւ նաեւ 2-ը կարող եք այդ գործարքները կատարել նորալուսնից հետո նոր ծրագրեր մշակելու համար, սա նախորոք եմ ասում, ընթացքում էլի ժամկետներ կնշեմ, հարգելի հայրենակիցներ, բայց մեր հայրենակիցները ցանկանում են վերադառնալ մեր երկիր, մեր հայրենիք, բնակարաններ գնեն, նոր գործեր սկսեն, այո, մայիսի 1-ը, 2-ը, 6-ը, 7-ը, այս պահին ուղղակի այդ օրերն եմ դուրս գրել, որոնք լուսինը ցուլի եւ խեցգետնի կենդանակերպ են։ Այդ օրերին նաեւ բեղմնավորման համար շատ բարենպաստ է ուղղակի առավելապես իգական կենդանակերպի ազդեցության տակ ծնված երեխաներ կունենան։ Հաջորդ շաբաթ կդիտարկեմ նաեւ կշեռքի կենդանակերպը, որը առավելապես նպաստավոր է կրկին ամուսնության համար, նաեւ կփորձեմ դուրս գրել տղա երեխա ունենալու հավանական օրերը եւ որքան ուրախացել եմ, որ մայիսը բացառիկ շատ դրական դիրքավորումներ կան, ցավոք մայիսին կրկին Մերկուրի մոլորակը կանգ է առնելու եւ խանգարելու է ուղղակի մեզ այդ դրական մեր գործերը, այն գործերը, որոնք պետք է սկսենք, ուղղակի մի քիչ կդանդաղեցնի, բայց ոչինչ, երբ արեգակը կմտնի ցուլի կենդանակերպ, դա ապրիլի 20-ից հետո ես կփորձեմ դուրս գրել լավագույն օրերը եւ այդ ժամանակահատվածում հենց կարող եք սկսել այդ հրաշալի ձեր ծրագրերի սկիզբը։ Եվ հաղորդման վերջում, հարգելի հայրենակիցներ, կրկին նշում եմ, որ ունեցեք երեխաներ, այո, Յուպիտերը ձկների կենդանակերպ է մտել, այն հրաշալի հնարավորություն է տալիս Հայաստանի քարտեզում, այն գտնվում է 5-րդ տանը եւ ահա պատահաբար մի հաղորդում ձեռքից կար, ինչ հետաքրքիր էր, որ որոշակի պետական ծրագրեր կան, այնտեղ ուղղակի վերարտադրողական ծրագրի մասին էին խոսում եւ գիտեք ինչ հետաքրքիր էր, որ մոտավորապես 2020 թվականին 40 երեխա է ծնվել այդ ծրագրով, 2021 թվականին 70 երեխա եւ արդեն 21 թվական, 22 թվականին, որ պետք է ծնվեն 200 երեխա եւ ինչն է հետաքրքիր, որ նաեւ այդ ծրագրով դիմում են այն մարդիկ, որոնք ունեն արդեն թորնիկներ, բայց նրանք որոշել են երեխաներ ունենալ, որտեղ ասում են եղել են ջահել ժամանակ այդ տարիներին չեն կարողացել, հիմա ցանկանում են ուղղակի այդ սխալը ուղղել, այնպես որ իսկ նրանք ովքեր ուղղակի ունեն հնարավորություն այդ տարիների երիտասարդ են, անպայման ունեցեք երեխաներ տարբեր ձևերով, տարբեր ծրագրերով ուղղակի կարող եք հետաքրքրվել եւ մեր երկրի ծնելիության մակարդակը բարձրացնելու համար արդեն պետության կողմից որոշակի ծրագրեր կան։ Ձեզ մաղթում եմ հանգիստ շաբաթ, ուզում եմ, որ բոլորդ գրեք, որ բոլորի նպատակները իրականացել են եւ փետրվարի 2-ին 22 թվականի 22-22 կարող եք ձեր նպատակների իրականացման համար աղոթել, դրա մասին հաջորդ շաբաթվա ընթացքում ուզում եմ վերջացնել հաղորդումը, բայց միջև ցանկանում եմ հիշեցնել, որ բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը ստանաք այս հետաքրքիր ինֆորմացիան։ Ցտեսություն, մինչ հաջորդ շաբաթ։